Վեհապարտեր հարգելի նախագահով, հարգելի պատգամավորներ, նախ շնորհավորում եմ 8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստի առիթով։ Շնորհավորում եմ խորհրդարան անցած քաղաքական ուժերին եւ բոլոր պատգամավորներին մարդում հաջողություն եւ արդյունավետ աշխատանք։ Միաժամանակ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր քաղաքացիներին, իրենց դիրքորոշումները այս կամ այն կերպ արտահայտելու, դրանով իսկ պետական, քաղաքական ու հասարակական կյանքին մասնակցելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև նախորդ գումարման խորհրդարանի պատգամավորներին, օրենսդիր մարմնում իրենց գործունեության համար։ Հարգելի գործընկերներ, հունիսի 20-ին տեղի ունեցած արտահերթ ընտրությունների արդյունքով ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերին, այսինքն ձեզ, հնարավորություն է ընձեռվել նախ մշակել և ապա իրականացնել ապագային միտված իրական ռազմավարական ծրագրեր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ակնկալում են, որ կգտնվեն առկա խնդիրների լուծումները և կդերսևորվի կամք Հայաստան ուղղորդելու դեպի զարգացում, դեպի ապագա։ Այդ ապագան պետք է կերտվի ուժեղ, հավասարակշռված և առաջադեմ պետության տեսլականի շուրջ։ Ապագան առանձին վերցրած մեզնից որևէ մեկի կամ առանձին հուսակցության շահերը չեն։ Ապագան մենք ենք, որպես մեկ ամբողջություն միավորված ընդհանուր պատմական հիշողությամբ, ինչպես նաև մեր երեխաների, նաև նախնիների հանդեպ ունեցած պարտքով, նախնիների, որոնք դարեր շարունակ պայքարել են սեփական անկախ պետություն ունենալու համար։ Մենք պարտավոր ենք խորապես գիտակցել և արժևորել միջազգայինորեն ճանաչված մեր պետականության առկայության փաստը։ Պետք է ամեն ինչ անել պաշտպանելու և պահպանելու համար մեր պետականությունը, պահպանելու որպես հիմնական համազգային գաղափարախոսություն, որպես կարևորագույն համահայկական արժեք մեր պետականությունը։ Հարգելի բարեկամներ, արդյունավետ կառավարման էությունը ամենից առաջ ազնիվ և պատասխանատու լինելն է։ Անշուշտ պետք է լինել պրոֆեսիոնալ, աշխատասեր, կարգապահ, կազմակերպված, ունենալ տեսլական և ծրագիր, սակայն կրկնեմ, նախ և առաջ պետք է լինել ազնիվ և պատասխանատու։ Ցանկալին որպես իրականություն ներկայացնելու փորձերը դեմագոգիան և պոպուլիզմը ճանապարհ են դեպի փակուղի։ Պետք է ազնիվ, բայց և ուղիղ խոսենք առկա խնդիրների մասին, սթափ և սառնասրտորեն գնահատենք մեր իրական հնարավորությունները, խիզախություն ունենանք ընդունել մեր թերությունները և սխալները և պատասխան տանք դրա համար։ Յուրաքանչյուրս պետք է պատասխանատու զգա իրեն մեր երկրի, մեր պետականության ապագայի համար։ Եվ միայն ազնիվ ու արդար կառավարումը կարող է փոխել իրավիճակը, հաղթահարել հիասթափությունը, լավատեսություն սերմանել, վերականգնել և ամրապնդել կապը քաղաքացու և պետության միջև։ Եկել է ժամանակը ունենալ պետություն, որը ամենայն պատասխանատվությամբ է կատարում իր հիմնական գործառույթները, այդ թվում սահմանների և բնակչության անվտանգության ապահովումը, ինքնիշխանության և տարածքային ամբողջականության պաշտպանությունը, Արցախի հիմնահարցի արդար լուծումը, տնտեսության, գիտության և մշակույթի զարգացումը, արժանապատիվ կենսամակարդակի ապահովումը, մարդու իրավունքների և ազատությունների երաշխավորված պաշտպանությունը, քաղաքացիական համերաշխության ապահովումը, մարդկային ներուժի իրացման պայմանների ստեղծումը։ Հարգելի պատգամավորներ, մեր ժողովուրդը և մեր երկիրը արժանի են դրան։ Հարգելի պատգամավորներ,
այսօր առաջնահերթություն է խորը եւ բազմաշերտ ճգնաժամից դուրս գալու ելքեր գտնել։ Ակնհայտորեն այդ համատեքստում առաջնային խնդիրը պարակտումը բացառելը։ Մենք չենք կարող որևէ մեկին թույլ տալ մեր ժողովրդին բաժանել ու տարբերակել ըստ աշխարհագրական, քաղաքական կամ որևէ այլ չափորոշիչի։ Բոլորս պետք է ունենանք մեր գլխավոր նպատակը պահպանել եւ պաշտպանել եւ զարգացնել մեր պետականությունը։ Պարակտումն ու ներքին թշնամանքը մեզ միայն հեռացնում են այդ նպատակից, թուլացնում պետական եւ պետականության հիմքերը։ Եվ այդ դեպքում մեր թշնամիներին եւ հակառակորդներին մնում է միայն նստել ու հետեւել, թե ինչպես ենք մենք ամեն օր թուլացնում ինքներս մեզ, անուղելի վնաս հասցնում մեր պետական դիմադրողականության, այսինքն իմունիտետին։ Այսօր մենք գտնվում ենք պատմական կարևորագույն փուլում եւ պետք է մի պարզ հարց տանք ինքներս մեզ։ Ինչն է ավելի կարևոր՝ հանուն պատրանքային շահերի, տեղային չակերտավոր պատերազմները, չակերտավոր, թե հայրենիքի հանդեպ սերը, որ մեզնից պահանջում է զոհաբերել անձնականը հանուն ընդհանուրի։ Հիշենք, որ մեր անվտանգության գրավականը մեր միասնությունն է։ Սիրելի հայրենակիցներ, աշխարհը սրընթաց փոխվում է, քաղաքական, տնտեսական, սոցիալական եւ տեխնոլոգիական զարգացման արդյունավետ մոդելի կառուցման համար մենք պետք է ուշադիր հետևենք եւ մաս կազմենք համաշխարհային նոր միտումներին եւ լինենք մրցունակ։ Ակնհայտ է, որ սահմանափակ աշխարհաքաղաքական եւ բնական ռեսուրսներով փոքր պետությունների գոյատևումը եւ զարգացումը առավելապես կախված է պետության որակից, պետական կառավարման որակից եւ մարդկային ներուժի հետ որակյալ համակարգված աշխատանքից, եւ մենք բացառություն չենք։ Ակնհայտ է նաեւ, որ մեր դեպքում մեր մարդկային ռեսուրսը պետք է լինի ազգային եւ պետական շինարարության հիմքում։ Մեր ունեցած այդ ռեսուրսը գտնվում է իհարկե Հայաստանում եւ իհարկե Հայաստանից դուրս։ Սովորել ենք հպարտանալ աշխարհասփյուռ ականավոր հայերի ձեռքբերումներով։ Պատմում ենք նրանց մասին, գրքեր ենք գրում։ Պարադոքսալ վիճակ է, երբ հայկական հսկայական ներուժից հիմնականում օգտվում է աշխարհը, բացի Հայաստանից։ Սփյուռքը Հայաստանի համադրամապանախ չէ, այլ նրա պետական ազգային ինքնության կարևորագույն մասնիկը։ Մեր հայրենակիցները իրավունք ունեն ազդել իրենց հայրենիքի ճակատագրի վրա։ Հայաստանն ու Սփյուռքը միևնույն մեդալի երկու տարբեր կողմերն են, եւ այդ փաստը այլևս չի կարելի անտեսել։ Եկել է ժամանակը դրսևորելու քաղաքական կամք եւ ամրագրելու իրավական անհրաժեշտ մեխանիզմները, որոնք մեր հայրենակիցներին հնարավորություն կտան օգտակար լինել Հայաստանին եւ Արցախին, օգտակար լինել հայրենիքին պետականաշունության իրենց հմտություններով, կարողություններով, պրոֆեսիոնալիզմով, գիտելիքներով եւ փորձով։ Միևնույն ժամանակ մենք եւ մեր բոլոր հայրենակիցները պետք է Հայաստան ընկալենք որպես մեր բոլորի միակ հենման կետը։ Հարգելի պատգամավորներ, պետության որակը առաջին հերթին արդյունավետ գործող պետական համակարգն է, կայացած միմյանց լրացնող եւ հավասարակշռող ինստիտուտներով, զսպումների ու հակակշիռների գործուն մեխանիզմներով։ Մեր երկրի ճգնաժամային իրավիճակը հերթական անգամ ապացուցում է, որ նույնիսկ մեկ շատ տաղանդավոր մարդը, մեկ շատ մեծ կուսակցությունը, մեկ խումբը, մեկ ինստիտուտը օբյեկտիվորեն չեն կարող կարգավորել լրջագույն եւ բազմաշերտ բոլոր խնդիրների ամբողջությունը։ Իշխանությունների տարանջատման սկզբունքը ոչ թե լիազորությունների փոխանցման, այլ պատասխանատվության բաժանման մասին է։
Ուժերի հավասարակշռությունը ոչ թե նշանակում է իշխանության բաժանում հավասար չափականակներով, այլ կոլեկտիվ պատասխանատվություն, ինչպես ձեռքբերումների եւ հաղթանակների, այնպես էլ բացթողումների եւ թերությունների համար։ Որպես հնագույն քաղաքակրթության կրողներ մենք իրավունք չունենք մակերեսային վերաբերմունք դրսևորել պետական կառավարման այս հիմնարար սկզբունքների հանդեպ։ Սիրելի պատգամավորներ, հարգելի պատգամավորներ, մեր գլխավոր ներքին առաջնահերթությունը ես կարծում եմ կրկին ուզում եմ կրկնել ամուր պետական դիմադրողականության ձևավորումն է, այսինքն իմունիտետի, այսինքն դիմադրողականության, որ հնարավորություն կտա պետությանը, պետականությանը պայքարել ցանկացած ոտնձգության կամ խախտման դեմ։ Իհարկե, մեր տեսլականը պետք է կառուցվի բարձր տեխնոլոգիաների համատեքստում, օգտագործելով մեր հարստությունը, մարդկային կապիտալը։ Եվ ահա դրա հիմքերը, որպես զարգացման տնտեսական մոդելի եւ նոր սերնդի ռազմաարդյունաբերական համալիրի հիմք, շեշտը պետք է դնել արհեստական բանականության, տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների, կենսատեխնոլոգիաների վրա։ Շեշտը պետք է դնել նաեւ ժամանակակից գյուղատնտեսության եւ սննդի անվտանգության վրա։ Որակապես մրցունակ գիտակրթական համակարգի վրա, որակյալ առողջապահական համակարգի վրա։ Եվ իհարկե անցում մարդակենտրոն սոցիալական ժողովրդավարական կենսակերպի, որը պետք է լինի միտված յուրաքանչյուր քաղաքացու սոցիալական վիճակը բարելավելուն եւ արժանապատիվ կյանք ապահովելուն։ Իհարկե կարիք կա սահմանադրական փոփոխությունների։ Սիրելի հայրենակիցներ, մենք պետք է հասկանանք, որ մեզ համար սկսվում է պատմության մի նոր էջ իր մարտահրավերներով եւ չսխալվելու հրամայականով։ Այդ շռայլությունը ցավոք ստի այլևս չեն կարող ունենալ։ Իհարկե, ամուր ու կայուն ապագա համակարգի ձևավորման համար անհրաժեշտ են մասնագիտացված հատուկ դպրոցներ, որոնք պետք է բարձրագույն պրոֆեսիոնալներ պատրաստեն ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտների համար։ Խոսքս երիտասարդության մասին է։ Դպրոցներ համակարգ, որտեղ համապատասխան պայմաններ կստեղծվեն պետական եւ ազգային շահով առաջնորդվող շնորհալի երիտասարդ անհատների կայացման եւ առաջխաղացման համար։ Ինչ որ իմաստով քաղաքական տումո, որտեղ կկրծվեն մեր ապագան։ Խոսքս կարևորագույն մի շերտի մասին է պետական մտածողությամբ գործիչ պատրաստելու մասին, որը քաղաքականացված չէ, այլ ծառայում է բացառապես պետության շահերին։ Ռուսերեն բարկա գասոդարստվինիկ, անգլերեն ստեյցմեն, այս երիտասարդ պետականապետ մարդկանց մասին է խոսքը։ Հիմնական սկզբունքներն այստեղ նույնպես պարզ են. նվիրվածությունը պետությանը, գաղափարին, պրոֆեսիոնալիզմը, կայացած լինելը, համակարգված մտածողությունը եւ նպատակամղվածությունը։ Առանց ամուր պետական իմունիտետի մենք կարող ենք դառնալ հեշտ թիրախ եւ իջնել ձախողած պետության մակարդակի դրանից բխող բոլոր բացասական հետևանքներով։ Իսկ պատասխանատու եւ արհեստավարժ մոտեցման պարագայում մենք կարող ենք հասնել լուրջ հաջողությունների։ Ուստի անհրաժեշտ է մոբիլիզացնել բոլոր ռեսուրսները եւ դրսեւորել նուրբ, բայց միևնույն ժամանակ վճռական վարքագիծ։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի սահմանների անձեռնմխելիությունը, երկրի պաշտպանության արդյունավետ կազմակերպումը, Արցախի կարգավիճակի լուծումը, արդար լուծումը եւ Ադրբեջանում գտնվող մեր գերիների վերադարձը պետք է դառնան մեր արտաքին քաղաքականության հիմնական առաջնահերթությունները։ Մեր դաշնակիցները ու գործընկերները իդեմս Հայաստանի պետք է տեսնեն հասուն, կանխատեսելի, վստահելի եւ ուժեղ երկիր։
երկիրը, որ առանձնահատուկ հարաբերություններ ունենալով Ռուսաստանի հետ, միևնույն ժամանակ կարող է շատ խորը եւ ջերմ հարաբերություններ ունենալ եւ արևմուտքի եւ արևելքի եւ հյուսիսի եւ հարավի հետ։ Մեզ համար չափազանց դժվար է լինելու գտնել մեր տեղը միջազգային հարաբերությունների համակարգում, եթե չհստակեցնենք մեր սեփական նպատակները եւ մեր սեփական շարժման հետագծերը։ Երկարաժամկետ հեռանկարում մենք ունենք միայն մեկ տարբերակ՝ դառնալ տարածաշրջանային մրցունակ երկիր, օգտագործելով մեր հսկայական համաշխարհային ներուժը։ Աշխարհը գտնվում է հետմիաբևեռ համակարգի ձևավորման ճանապարհին, որտեղ բացի ավանդական խաղացողներից, իդեմս մեծ տերությունների, իրական դեր են ունենալու հենց փոքր, բայց սփռվածություն ունեցող եւ ազդեցիկ պետությունները եւ ազգերը։ Մեզ տրված է հերթական պատմական հնարավորությունը եւ այն չի կարելի բաց թողնել։ Մենք պետք է հրաժարվենք իմիտացիոն գործունեությունից եւ անցնենք բովանդակալից գործունեության։ Այլապես լավագույն դեպքում հնարավոր է հայտնվենք պատմության լուսացքում։ Իսկ բովանդակալից գործունեության դեպքում լինենք այն, ինչի մասին ես խոսում եի՝ դառնալ տարածաշրջանային մրցունակ ուժեղ երկիր։ Հարգելի պատգամավորներ, Հանրապետության նախագահի աշխատակազմը պատրաստ է իր սահմանադրական հնարավորությունների շրջանակում գործնական կոնկրետ ներդրում ունենալ բովանդակալից պետության կառուցման մեջ։ Պետություն, որը իր վրա կվերցնի ազգը դեպի ապագա առաջնորդելու պատասխանատվությունը։ Հարգելի գործընկերներ, ձեզ մեծ պատիվ եւ արտոնություն են ձեռված։ Հիշեք սա եւ գնահատեք։ Մաղթում եմ բոլորիդ հաստատակամություն, քաղաքական իմաստություն, խիզախություն եւ ամենայն բարիք։